Որոնքին մեր նախագծերը։ Դուք քաջատեղ եկեք դրանց մասին, դա եւ կառուցվածքային բարեփոխումներն են, երբ որ մենք սկսում ենք որոշ process-ներ, որոնց հետևանքով կմիանան բուժ հաստատություններ։ Հանձինս նախատեսվում է միացում որոշ բուժ հաստատությունների զինվորական հոսպիտալների հետ, ինչը կբարելավի մարզերում, տվյալ մարզերում բուժման եւ առողջապահության որակը։ Վերազինվեն որոշ հիվանդանոցներ, որոշ հիվանդանոցներ եւ բուժ հաստատություններ ուղակի կվերանան դրանց տեղը, մենք կվերապատրաստենք մեր բուժաշխատողներին եւ կզարգացնենք Հայաստանում պալիատիվ բուժօգնությունը եւ ինտերնատները մեծահասակների համար։ Ընդ որում այս պրոյեկտը ուղղվածություն ունի ոչ միայն մեր ներքին շուկան հագեցնելու տվյալ ծառայություններ, այլև զարգացնել բժշկական տուրիզմը։ Այս են այն ծրագրերը, որոնք մենք նախատեսում ենք կառուցվածքային բարեփոխումների ոլորտում։ Դուք գիտեք, մենք ակտիվ աշխատում ենք կլինիկական ուղեցույցների եւ պրոտոկոլների ներդրման ուղղությամբ։ Սա մի պրոյեկտ է, որի մասին մենք խոսենք ավելի մանրամասն։ Սա մի պրոյեկտ է, որը նախատեսված է 5 տարվա, որտեղ կլինիկական ուղեցույցների ընդհանուր քանակը մոտավորապես 1000-ն է։ Հազարն է, իսկ Հայաստանի ներուժով մենք կարող ենք տարեկան ներթարգմանել, տեղայնացնել եւ ներդնել մոտ 200 ուղեցույց։ Ընդ որում 2017 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամսերին արդեն 200 ուղեցույց կներդրվի հայաստանյան առողջապահության ոլորտում, որոնք են այդ ուղեցույցները, մենք որոշեցինք, որպեսզի մոտեցնենք մարզային առողջապահության մակարդակը Երևանյանին, առաջին հերթին թարգմանել, տեղայնացնել եւ ներդնել այն ուղեցույցերը, որոնք կարևոր են մարզային բժշկության համար։ Մի այլ պրոյեկտ ֆինանսավորման կառուցվածքի փոփոխությունները։ Ինչ է սա նշանակում։ Մենք բազմիցս խոսացել ենք դրա մասին, որ Հայաստանը ունի սուղ միջոցներ առողջապահությանը եւ այդ սուղ միջոցների մեջ մենք փորձում ենք տրամադրել մաքսիմալ լավ որակ, բայց իրողությունը այդքան էլ այդպես չէ։ Բոլորս գիտենք, որ կա ստվերային շրջանառություն եւ խնդիր է այդ ստվերային շրջանառությունը հանել ստվերից։ Ինչ է նախատեսում առողջապահության նախարարությունը այդ ուղու վրա։ Նախատեսվում է առաջինը՝ հայտարարել իրական բուժման գինը։ Մենք այսօր վերագնահատում ենք գնագոյացման մեթոդները եւ նախատեսում ենք մոտակա ժամանակներով փոխնախարարը ֆինանսների գծով ավելի մանրամասն կկանգնի այդ հարցի վրա, մոտակա ժամանակները հայտարարել, ինչ արժի բժշկությունը Հայաստանում, նկատի ունենալով եւ պետպատվերը, եւ դրամարկղի մուտքերը, եւ ստվերային շրջանառությունը, եւ նաեւ այն գումարները, որոնք պետքա որ ծախսվեին, բայց դրանց բացակայության պատճառով չեն ծախսվում եւ բնակչությունը չի բուժվում։ Այդ ամենը կկազմի մեր այն իդեալական ռեալ բյուջեն, որին մենք բոլորս պետքա ձգտենք։ Առաջի հերթին մենք ունենք խնդիր ավելի էֆեկտիվ ծախսել մեր արկա միջոցները, պետպատվերի միջոցները, երկրորդ հերթին հանել ստվերից այն գումարի շրջանառությունը, որը արկա է։ Ստվերից հանելու մեթոդները մի քանիսն են, դա առաջինը։ Առաջինը համավճարների համակարգի ներդրումն է։ Այսօր արդեն համավճարներ կան, համավճարների ներքո վճարվում է դրամարկղների միջոցով մոտավորապես 45 միլիարդ դրամ տարեկան, սակայն այդ գումարը կրկնակի 2.5 անգամ ավել պետք է լինի։ Այդ իսկ պատճառով մոտակա ժամանակներում մենք ունենանք համավճարի զարգացած համակարգ։ Բացի դրանից, քաղաքացին իմանալով բժշկության ծառայության արժեքը, կարող է տիրապետել իր ֆինանսներին եւ որոշել, նա ուզում է շարունակել մուծել իր գրպանից, թե կամավոր կամ կամավոր ապահովագրություն ձեռք բերել։ Մի այլ ծրագիր է բժշկական հաշտարարի համակարգի ներդրումը։ Երևի թե բոլորը հանդիպել են այն խնդրին, երբ որ բարեկամ ծանոթ տարակուսանքների մեջը արդյոք ճիշտ բուժեմ են ստացել, թե ոչ։ Եվ բոլորս այդ առողջապահության նախարարը կարող է ուղղակի
մարդկային հումանիտար կարեկցանք դրամադրել այդ անձնավորությունը, որտեղ չկա մի փորձագիտական ինստիտուտ, որը վերջնական պատասխան կարող է տա։ Հենց այդ ֆունկցիայի իրականացման է կոչված բժշկական հաշտարարի ինստիտուտը, որը ներ է դրված արդեն զարգացած երկրների, մոտ 40 երկրների երկրներում, և որոնց փորձը մենք ակտիվ հիմա ուսումնասիրում ենք, ներգրավելով Իռլանդիայի մասնագետներին, մի շարք այլ երկրների մասնագետներին, որպեսզի այդ ինստիտուտը կայանա նաև մեզ մոտ, հաշվի առնելով, որ այնպիսի ինստիտուտներ, ինչպիսին են օմբուդսմենի համակարգը, ֆինանսական հաշտարարի համակարգը, արդեն իսկ կայացել են Հայաստանում, դա մեզ օպտիմիզմ է ներշնչում, որ բժշկական համակարգի հաշտարարը նաև կկայանա։ Հիմնական մեսիջը, որը ես կուզենայի այսօրվա մեր զրույցով ուղեի, որից հետո խոսքը տայի փոխնախարարներին, հետևյալի մեջ է. Ես ուզում եմ, որ մենք բոլորս ընկալենք, որ վարձատրությունը, այն գումարները, որը պացիենտի բարեկամները վճարում են ողջապահության համար, այն գումարները, որը պետ բյուջեից վճարվում են բժիշկին, դա մոտիվացիոն մեխանիզմներ են, որպեսզի բժիշկը լավագույնս բուժի հիվանդին։ Եվ եթե մենք այդ վճարվելի գումարներին վերաբերվենք հենց որպես մոտիվացիա առաջացնող մեխանիզմի, մոտիվացիոն գործիքի, մենք բոլորս կստանանք արձագանք առողջապահական սվերայից։ Ես կանխատեսում եմ հարց, բժիշկները թող լավ բուժեն, մենք էլ լավ կվճարենք։ Ստացվում է փակ շղթա, երբ որ պահանջարկը առաջացնում է առաջարկը, և առաջարկը համապատասխանում է պահանջարկին։ Ով է այսօր գնում բժիշկ դառնալու։ Առաջերդին գնում են նվիրյալները և տաղանդավորները։ Նրանք, ով որ ցանկանում են առավել մեծ գումարներ աշխատել, դառնում են պրոգրամիստ, դառնում են այլ մասնագիտությունների տեր, բժշկություն գնում են նվիրյալները, բայց նվիրյալները խնդիր ունեն ընտանիք պահելու, և այդ ուղու վրա նրանք սկսում են սովորել օտարալեզուներ, և առավել տաղանդավորները լքում են Հայաստանը։ Մենք պետք ունենք իրանց պահելու Հայաստանում։ Հենց այդ պատճառով ես ցանկանում եմ, որպեսզի բժիշկներ, հասարակություն, երկխոսությունը մի քիչ ավելի պոզիտիվ հունով գնա։ ԶԼՄ-ների դերը ստեղ շատ մեծ է։ Վերջի ամիսներին, միգուցե տարիներին չեմ հետևը, բայց վերջի ամիսներին կա հակադրություն, ԶԼՄ-ներ առողջապահական համակարգ, հասարակություն առողջապահական համակարգ։ Ես ուզում եմ, որ դուրը մի քիչ ավելի կոնստրուկտիվ ուղով շարժվենք, որպիսի այն մոտիվացիոն մեխանիզմները, որոնց մասին մենք խոսում ենք, վարձատրությունը, հարգանքը, համակրանքը, դա լինի երկկողմ և բերի դրական արդյունքների։ Հարգելի գործընկերներ, ներկայացնեմ այն աշխատանքները, այն հիմնական ուղղությունները, որոնք իրականացվել են նախարարության կողմից բուժօգնության սպասարկման ծառայություններ մատուցելու ուղղությամբ, դրանք իհարկե նույն ուղղություններն են, որոնք նախկին տարիներին իրականացվել են, այն տարբերությամբ, որ վերանայվում են այն չափորոշիչները, որով այդ ծառայությունները մատուցում և դրանց հիմնական արմատական փոփոխության նախապայմաններից մեկը, ինչպես արդեն նշեց նախարարը, դա պրոտոկոլների ներդրման գործընթացը, որով էապես որակական տարբերություն պիտի ստանանք մատուցող ծառայությունների որակի դրանց արդյունավետության առումով։ Բայց միևնույն ժամանակ նախարարությունը հանձնարարել մի շարք նոր ուղղությունների ներդրման, մասնավորապես հիմա ակտիվ աշխատանքներ են ընթանում պալիատիվ բուժօգնության ներդրման ուղղությամբ։ Այս ուղղությամբ կազմված աշխատացույցի համաձայն մինչև տարվա մերջ մենք արդեն պիտի ունենանք Հանրապետությունում բոլոր մարզերում համարյա պալիատիվ բժշկական օգնության տեսակ և ծառայություններ մատուցող հաստատություններ, և այստեղ նույնպես մենք մեր բնակչությանը որակյալ և ավելի մատչելի ծառայություններ մատուցելու խնդիր ենք լուծում։ Անհրաժեշտ է նշել նաև որոշ ծրագրեր, որոնք
նոր են սկսվել, դրանք իրենց առումով ունեն եւ բժշկական եւ հանրային առողջապահական ծրագիր, օրինակ հեպատիտ C-ով հիվանդների բուժման ծրագիրը, որ հիմա արդեն նախապատրաստական փուլը վերջանում է եւ հաջորդ շաբաթվա վերջից մենք կսկսենք բուժում իրականացնել, դրանք թվով 1000 հեպատիտ C-ով հիվանդների բուժումն է, ինքը ունի ինչպես բուժման նշանակություն, այսինքն այդ մարդիկ, որոնց առողջական վիճակը կարող է վատթարանալ տարիների ընթացքում, լիարժեք բուժման հնարավորություն են ստանում ներմուծված դեղերի շնորհիվ եւ ուրեմն ամենաթանկ դեղ անվճար ստանալով եւ միևնույն ժամանակ տարածման, այդ հիվանդության տարածման կանխարգելման որպես առավել արդյունավետ մեթոդ է սա դիտարկվում։ Անհրաժեշտ է խոսել նաև վակցինացիայի ծրագրերի մասին, որպես հանրային առողջապահական մենք շարունակում ենք մեծ չափով իրականացնել, ծավալով իրականացնել վակցինացիա, եւ ինքը տալիս է մեզ կանխարգելող եւ ինֆեկցիոն հիվանդությունների կանխարգելման մեծ հնարավորություն։ Նշեմ, որ այս տարի մենք նոր վակցինա պետք է ներդնենք, դա HPV վակցինան է, որը արգանդի վզիկի քաղցկեղի կանխարգելման առավել արդյունավետ վակցինաներից մեկն է աշխարհում եւ մենք սա իրականացնելու ենք արդեն տարվա վերջից։ Դեղերի մասին կուզենայի ասել, որ դեղերի մասին նոր օրենքի ընդունումից հետո բնականաբար նոր կարգավորումների, օրենսդրական ակտերի հաստատման, նախարարի եւ կառավարության որոշումով հաստատվող կարգերի հաստատման գործընթաց է իրականացվում։ Այս պայդրությամբ մենք արդեն վերջացրել ենք 3 հիմնական կարգերի վրա աշխատանքը, դա դեղերի դուրսգրման կարգն է, որում մենք մեկ կարգի մեջ միավորել ենք միանգամից մի քանի նախկինում գործող կարգեր, այդ թվում ոգեմետ եւ թմրամիջոցներ նշանակելու եւ դուրսգրելու, այդ թվում արտոնյալ եւ անվճար տրամադրող դեղերի կարգը, ընդհանրապես դեղատոմսերի ձևերն ենք նորից հաստատում, հաջորդը դա գրանցման կարգն է, որը բավականաչափ պրոգրեսիվ կարգ է, ինքը ներառում է միջազգային կարգավորումներ եւ իհարկե հստակ նշելով այն պայմանները եւ պատճառները, որոնցով կարող են գրանցվել եւ չգրանցվել, ինչպես նաեւ այս կամ այն դեղի դեղատոմսով դուրս գրվելու անհրաժեշտություն։ Երրորդ կարգը, որը շատ կարևոր է մեզ համար, դա ներմուծման եւ արտահանման կարգն է, նույնպես իր մեջ ներառում է մի շարք կարգեր, նախկինում գործող, եւ այստեղ կան իհարկե նոր արարություններ նույնպես։ Կարգի ընդունելուց հետո մենք ներմուծման ժամանակ փորձակցության իրականացման պատասխանատվությունը լինելու է ներմուծողի կողմից լիցենզավորված իր կողմից ընտրված լաբորատորիաներում դեղի փորձակցությունը իրականացնելը, եւ սա իհարկե խթանելու է շուկայում ավելի շատ դեղերի եւ ներմուծմանը եւ արտադրությանը։ Ընդհանուր առմամբ, եթե ամփոփելու ենք, նախարարությունը իրականացնում է 2 հիմնական խոշոր քաղաքականության իրականացման ուղղություններով, դա ոչ վարակիչ հիվանդությունների բուժման եւ կանխարգելման գործընթացն է, եւ իհարկե հաջորդը դա վարակիչ հիվանդությունների կանխարգելման գործընթացներն են, քաղաքականությունն է, որը առաջիկայում նոր լուծումներ, նոր ձևեր է ընդունելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյանն ասացին, կուզենայի ավելացնել, որ գեպատիտ C-ի բուժման մեջ օգտագործվող դեղորայքի արժեքը բավական մեծ է, մի հաճախորդի, մի պացիենտի հաշվարկով նա հասնում է մոտ 86,000 դոլարի 3 ամսվա կուրսը, որը բերում է 100%-անոց բուժման։ Մենք Հայաստանում ունենք շուրջ 2500 հիվանդ, որից 1000-ը, մոտավորապես 40%-ը այս ծրագրի շրջանակներում լիարժեք եւ վերջնական բուժում կստանա։ Մնացած հիվանդների շտամմերը դեռ հետազոտվում են եւ պարզվում են նրանց բուժման պրոցեսները։ Սեմ բաների հերթականությամբ գնանք, ինչպես գիտեք, առողջապահական բյուջեն, պետական բյուջեն կազմում է 2017 թվականի համար 85 միլիարդ դրամ։ Նախարարը, եթե հիշում եք, մատնանշեց այսպես կոչված գրպանից դուրս վճարումների կամ այսպես կոչված պոտենցիալ առողջապահական բյուջեի մասին,
տարբեր գնահատականներով, մասնավորապես համաշխարհային բանկի գնահատականով, այսօր Հայաստանում առողջապահության վրա պետությունը եւ բնակչությունը միասին ծախսում են մոտ 250 միլիարդ դրամ։ Սակայն մոտ 250 միլիարդ դրամ, սա կարելի է անուղղակիորեն անվանել այն մոտավոր օպտիմալ առողջապահական բյուջեի նախնական գնահատական, որը այսօր մենք ունենք։ Ինչով է տարբերվում այս իմաստով Հայաստանը զարգացած երկրներից, որոնք ունեն ճիշտ է շատ բավարար կայացած առողջապահական համակարգ հենց ֆինանսավորման տեսանկյունից, եթե մենք քույքագրենք բոլոր այդ երկրները, կտեսնենք, որ նվազագույնը այդ ասած ամբողջ գումարից, հա 250 միլիարդից նվազագույնը 80-75-80% բաշխվում է ընդհանուր մի աղբյուրից։ Այդ մի աղբյուրը դա կամ պետական բյուջե է, կամ ապահովագրական ֆոնդեր են։ Սա ինչ էֆեկտի է բերում, եթե փողը ծախսվում է մի աղբյուրից, այսպես կոչված ֆինանսավորման միջոցով հնարավոր է լինում կառուցվածքային ցանկալի արդյունքի հասնել առողջապահության ոլորտում։ Այսինքն դու կարողանում ես գումարը ուղղես այն ռեգիոն, որտեղ այն անհրաժեշտ է, այն հիվանդության ուղղությամբ, որը գտնում ես գերակա տվյալ երկրի համար, հա, օրինակ Հայաստանում օնկոլոգիան եւ այլն եւ այլն։ Հիմա մինչեր չենք հասել այս էտապում, մենք որպես կարճաժամկետ նպատակ մեր առաջ դրել ենք նախ մեր եղած միջոցների օպտիմալ ծախսը։ Ինչ են կարել ես անցած արդեն 6-7 ամիսների ընթացքում, մանրամասն դուիքադրել ենք բոլոր բյուջետային ծախսերը եւ արդեն պատրաստվելով 18 թվականի բյուջեի համար, սկսել ենք հասկանալ զրոյից վերաիմաստավորել յուրաքանչյուր ծախս, թե ծախսման մեխանիզմի տեսանկյունից եւ թե ծախսման նպատակի տեսանկյունից։ Այդ մեխանիկական արդեն իսկ ունենք գրանցած մոտ 2-2.5 միլիարդ խնայողություններ, որոնք ուղղելու ենք այն առաջնային ուղղությունների, որը հիմա կա նախարարության առաջ։ Ինչ են կարել ֆինանսական մեխանիզմների պարզեցման, թափանցիկության բարձրացման տեսանկյունից։ Եթե գիտեք այս պահի ստատուս քվոն ինչպես է արվում վերջին 10 տարիներին, ամբողջ գումարը բաշխում է 10 տարի վաղեմություն ունեցող կառավարության 318 որոշմամբ, որը որ շատ չբարձրացնեմ, ինքը իրականում բարձր է շատ, հետևյալ հիմնարար սկզբունքն ունի։ Ոչ հիմնարկը պետությունից ստանում այնքան գումար, ինչքան ստացել էր անցած տարի, եթե ոչ իման չի փոխվել։ Ու ըստեղ բացակայում է այդ մոտիվացիան, շուկայական խթանիչ մեխանիզմները, մարդը լավ հիվանդանոց է ուզում գնա, թե վատ եւ այլ եւ այլ եւ այլ։ Ինչ ենք մենք անում, էլի որ մի քիչ պարզ նկարագրեմ, ինչ մոդել ենք մենք ցանկանում դնել։ Առաջնային նպատակը, որ մեր առաջ դրված էր, որ մարդը ոտքերով քվեարկի, այսինքն մարդը որտեղ որ գնում ա կամ ուզում ա բուժվի, ընդտեղ էլ իր հետևից գումարը գնա։ Ոնց էր, ինչի էր դա անհնար անել այս համակարգում ու ինչ են կարել, որ հնարավոր լինի այսուհետև քայլարքայլի հարկեր հնարավոր լինի։ Անհնար էր, որովհետև ի սկզբանե երբ որ բյուջետային միջոցները բաշխում ենք, հա, օրինակ ունենք պայմանական 100 միավոր եւ 5 հիմնար, ենթադրենք ամեն մեկին հավասարն այցին 20-20 տվեցինք, բայց բոլորս է գիտենք կան լավ հիվանդանոց ու վատ հիվանդանոց, այս դեպքում արդեն լավ հիվանդանոցում գումարը սկսվում վերջանում առաջին, եւ պետ պատվերից օգտված, պոտենցիալ օգտված կամ ձեր ծանոթներից կհասկանաք, որ մի քիչ ավելի լավ բարձր հիմնարկում միշտ տարվա սկզբում ասում են պետ պատվերը վերջացա, չի վերջանում իրականում պետ պատվերը, այդ մարդու կվոտաներն է վերջանում այդ ամսվա ուղակի, քանի որ այսպես պայմանական հավասարության սկզբունքից են ելել։ Բայց եթե ելենք այն սկզբունքից, որ 100 միավորը հերիք էր ամբողջ համակարգի համար եւ մի հատ այնպես վիրտուալ մեխանիզմ դիներ, որ այդ 100 միավորը վերևից բաշխվեր, այս կմարդը գնար հիվանդանոց, կարող է պատկերը լրի վայր ստացվեց, ոչ թե 20-20 լիներ յուրաքանչյուր հիվանդանոցում, այլ լավ հիվանդանոցը, չգիտեմ, 70 միավոր վերցներ, այն վատերը 30-ը իրար մեջ բաշխեին, հետո իհարկե դա կբերեր մրցակցության եւ հասկանում եք, շուկան իր օրենքներով կկարգավորեր ամեն ինչ։ Ինչ են կարել, որ հասնենք սրան։ Արդեն իսկ կառավարության քննարկմանն է ներկայացվել մի նախագիծ, որով ներկայումս գործող 100 000 պետական ծառայողներ եւ բյուջետային հիմնարկների աշխատակիցներ մտնում են այդ մոդելի ներքո։ Ոնց է աշխատում մոդելը։ Պետությունը հաշվարկել է, որքան արժի մեկ անձի ստացիոնար հիվանդանոցային բուժ օգնության գինը։ Կարամ արդեն 60000-ն է, մոտապես դա 38.5000-ի շրջանակներում է, դրամի մասին է խոսքը։ Եվ այդ հաշվարկով ստեղծվել ներդրվում է միջնորդ օղակ ապահովագրական ընկերությունը, որին փոխանցվում է այդ մարդու այսպես կոչված բուժումը կազմակերպելու ֆունկցիա։ Այսինքն, երբ որ մարդը ունի խնդիր ստացիոնար բուժօգնության, հա, պայմանական վիրաղիքի վիրահատություն, գնաց հիվանդանոց, ապահովագրական ընկերության խնդիրն է պատշաճ ժամանակին վճարումներ կատարել այդ մարդու համար այն ֆոնդով, որը պետությունը իրեն հատկացրել է։
Այս էտապում այս մարդկանց խմբին անցկացրեցինք, ասում ենք, ելնելով բյուջետային հնարավորություններից, որտեղ բյուջեն բացի այս նպատակային ծրագրերից ունի բազմաթիվ հանրային նշանակություն ունեցող հիվանդություններ ծածկող ծրագրեր, հա, որոնք այս ապահովագրության լոգիկայի մեջ չեն մտնում, դրանք օրինակ սպիդի տեմպայքար, տուբերկուլոզի, ծննդոգնություն և այլ բազմաթիվ այլ ծրագրեր կան։ Հաջորդ էտապում էլի ելնելով մեր ֆինանսական հնարավորություններից, արդեն իսկ ներկայացվել է կառավարության մեր ծրագրի նախագիծ, մուտքը գործեն այս համակարգ մոտ 612,000 շահառու, որոնց հիմնական երկու խումբը դա հարոս համակարգի որոշակի բալ ունեցող մարդիկ են և հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Էլի նույն սկզբունքով, այսինքն կհաշվարկվի նրանց հիվանդանոցային բուժօգնության ինքնարժեքը, կենտրոնացված ֆոնդի միջոցով էլի ազատ բաշխման մեխանիզմով կտրվի հիվանդանոցներին։ Դա նախատեսվում է նախագիծը ներկայացնել կառավարություն այս տարի, բայց հենց ստարտը ծրագրի նախատեսվում է արդեն բյուջետային 18 թվականից, որովհետև գիտեք, բյուջեն լուրջ իներցիա ունեցող փաստաթուղթ է ու այդպես հեշտ չի այսպիսի ազգային մակարդակ ունեցող ծրագրերը ասեն, բացատրեմ, այսպիսի լուրջ փոփոխություններ իրականացնելուց պետք է մի քիչ ավելի փոքր մասշտաբից դեպի մեծ մասշտաբ գնալ, որպեսզի ինքը համ ունի պրակտիկ բացատրություն, համ տեխնիկական բացատրություն, որտեղ արդեն պետ ծառայողների ծրագիրը այս պահին շատ մոտիկ էր թե իր ֆինանսական կարողություններով, թե բանդը երկրորդ պետ ծառայողները արդեն իսկ 3-4 տարի ունեցել են փորձ այդ համակարգում աշխատելու, եւ վերջապես ոչ մեկ չի բացառում, որ համակարգում կարող են լինել ինչ-որ միկրո հարցեր շտկման, այսինքն սա կաշխատի 6 ամիս, հետևից արդեն լրիվ շտկված ավելի մեծ մակ, ավելի մեծ կտոր կընկնի։ Հաջորդ մեր քայլը, պոտենցիալ, որ մենք տեսնում ենք, դա մեկ այլ բյուջետային ծրագիր կա, որ ուզում ենք բարեկարգենք, այս ոլորտը մցնենք, ըստեղ արդեն իր մտնելու արագությունը կախված կլինի մեր բյուջետային հնարավորություններից, դա զին ծառայողներ, նրանց հավասարեցված անձինք եւ նրանց ընտանիքի անդամներ, սա եւս 400,000 շահառու է։ Այսինքն եթե գումարենք պարզ մեխանիկորեն այս 3 շահառուների խմբերը, սա արդեն ստացվել մեր բնակչության 3-րդ մաս։ Երբ կհասնենք այն մակարդակի, որ ամբողջ բնակչությունը կարող է օգտվել այս ծառայություններից, դա հենց կոպիտ ասած նաև հարց է, որը նաև բնակչությանն է ուղված, երբ որ կլինեն համապատասխան բյուջետային միջոցներ։ Մենք արդեն իսկ դրել ենք 18-19 թվականների մեր ծրագրում պարտադիր ապահովագրության, այսպես քննիրը ամբողջ Հայաստանի մակարդակով լուծելու կոնցեպտի քննարկման հարցը, բայց սա հավատացեք ինձ, այսպես մեկ ամսում կամ նույնիսկ մեկ տարում լուծվող ծրագիր չի։ Մենք արդեն մեծ քայլեր ենք անում եղած բյուջետային միջոցները արդար ու թափանցիկ բաշխելու։ Հարց կառաջանա, ո՞նց են ընտրում ապահովագրական ընկերությունը, ո՞նց են գնում գումարները։ Պարզ թափանցիկ բանաձև է արդեն իսկ կարգում դրված, թե 5 տարբեր չափանիշների գնահատմամբ ամեն չափանիշին կշիռ է դրված, ո՞նց են ընտրվում ապահովագրական ընկերությունները իրենց մասնակցության ծավալով։ Դա իրենց կամավոր ապահովագրության ապահովագրավճարների չափն է, որը գրավականն է իրենց շուկայական գրավչության, երկրորդը դա հատուցումներն են, այսինքն իրենց պարտաճանաչությունը, երրորդը դա կապիտալն է, այսինքն իրենց ֆինանսական կայունությունը, չորրորդը դա ֆինանսական հաշտարարին դիմելու աստիճանն է քաղաքացու, որը խոսում է որակի մասին product-ի, եթե շատ են դիմում, ուրեմն ինքը քիչ է ստանում եւ հակառակը, եւ երրորդը վնասաբերությունը, այսինքն իրեն տված գումարից ինչքանն է ուղում բուժմանը, ինչքան շատ է ուղում, այնքան ինքը կոպիտ ասած այս գնահատման համակարգով լավն է։ Հավատացեք, թափանցիկություն ասելով ես հետեւյալն եմ ենթադրում, որ յուրաքանչյուր, չգիտեմ, միգուցե յուրաքանչյուր մարդ չէ, բայց յուրաքանչյուր, չգիտեմ, տնտեսագիտական համալսարանի 3-րդ կուրսի ուսանող, երբ որ բացի այդ կարգը, առանց պետական մարմիններին դիմելու, ուղղակի ինտերնետային կայքերից վերցնելով այդ ցուցանիշները, բոլորը բաց դոստումը, ցեզային յուրաքանչյուրը, եթե տնտեսական լրագրողներ լինեն ձեր մեջ, կարող է հաշվարկել այդ չափաբաժինները, այսինքն այլևս առեղծված չի լինի, բյուջեի փողով ոնց գնաց, ոնց որոշվեց եւ այլ եւ այլ։ Իսկ ինչ վերաբերում է բուժ հիմնարկների ֆինանսավորմանը, այս դեպքում արդեն քաղաքացիները ինքներն են, որ ինքն քաղաքացին է որոշում այդ բուժ հիմնարկը ինչքան է ստանալու, եթե գնաց, հենց այդքան, այդ իր բուժման ծախսը գնում է բուժ հիմնարկ այս բանսով։ Այս ֆինանսավորման մասով ինչ վերաբերվում է ֆինանսավորման հաջորդ կտորին, են ադմինիստրատիվ ծախսեր եւ այլ եւ այլ եւ այլ, այստեղ մեր աշխատանքը անընդհատ է, ճիշտ է, սկզբում ավելի մեծ էֆեկտ է ունենում, որովհետեւ սկզբում շատ բաներ կան կրճատելու, խնայելու, բայց եւ որպես պրոֆեսիոնալ ֆինանսիստ ասեմ, թե պետքա զգոնությունը չկորցնես, որովհետեւ ծախսերը հատկություն ունեն միշտ հետ վերադառնալ են ալիքի պես, էլի, այնպես որ միշտ պետքա այդ
դրճատման մահակը լինի։ Եվ էլեկտրոնային առողջապահության մասով։ Հա, եւ երկու բառով էլ ասեմ էլեկտրոնային առողջապահության, ինչի ես ասեմ, որովհետեւ այս ամեն ինչը ինչ որ նկարագրեցի առանց զուգահեռ տարվող էլեկտրոնային առողջապահության առնվազն իր 50% էֆեկտը կունենար։ Որտեղ ինչ ես պատմում եմ ապահովագրական ընկերության ներդրում, սա ամեն ինչը արվում է e-health պլատֆորմայի վրա։ Այսինքն քաղաքացին մտավ հիվանդանոց, բոլոր կողմերը համակարգի աշխատում են e-health համակարգում։ Եթե համակարգով հիվանդանոցը զապրոց է ուղարկում քաղաքացու բուժման համար, ապահովագրականը հաստատում է նրա ծախսը, այս ամեն ինչը չպատկերացրեք օրերատևում, նույն կանոնակարգման մեջ ժամեր է ֆիքսած, հա, 3 ժամ վապեջ պետք է արձագանքի, ունենա 24 ժամյա call center-ի դոստով եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն հիմա ինչ փուլում են գտնվում e-health-ով, մայիսի 1-ից մենք պարտադիր ենք դարձրել e-health համակարգում մուտքագրումները բոլոր պետպատվեր իրականացնող հիմնարկների համար, այսինքն մի պարզ, էլի պարզ լեզվով ասած, եթե գուշիմնարկ ուզում է պետական պատվերով գումար ստանա, պետք է այդ գումարի վերաբերյալ ինֆորմացիան մուտքագրած լինի իր համակարգ։ Սա դեռ մեր հնարավորություններ այս փուլում այս խորությամբ մտցնել։ Հաջորդ փուլում կառավարության որոշմանն է ներկայացվել արդեն լիցենզավորման կարգում փոփոխություն, որի լոգիկայով արդեն ես տարվա ավարտից, հոկտեմբեր-նոյեմբեր ամսից, եթե բուժիմնարկը որևէ բժշկական միջամտություն անում ՀՀ քաղաքացու կամ Հայաստանի տարածքում, նա պարտավոր է այդ բժշկական միջամտությունը արտացոլի իր համակարգում։ Խոչընդոտները արդեն իսկ շատ խոսացվել են, այս ոչ թե խոչընդոտներ, այլ մարտահրավերներ է ծրագրի, դա մի կողմից հիվանդանոցների համակարգչային այսպես հագեցվածության խտրի լուծումն է, որը տարբեր եղանակներով հիմա իրականացնում ենք, եւ մյուս կողմից բժշկական հաստատությունների արդեն բժիշկների ուսուցման գործընթացն է, պարզ համակարգչային տեխնիկան եւ մասնավորապես ելքին, որը հունիսից կմերկնարկի օպերատորների եւ ադմինիստրատիվ կազմի մասով արդեն իսկ առաջի փուլը ավարտել ենք, դրա համար էլ այս պետպատվերի մասում կարողանում ենք անցումը կատարենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հա, մի բան եմ ավելացնեմ։ Այսօրվա Հայաստանյան առողջապահական համակարգի խորագիրն է, խորագիրը համահունչ է համաշխարհային առողջապահական կազմակերպության 2020 ծրագրի հիմնական դիվիզին, ամբողջ բնակչությանը հասանելի դարձնել երկրում հասանելի երկրում արկա առողջապահական կարողությունները։ Այդ ուղու վրա մենք որդեգրել ենք գնալ առավել ֆինանսապես անապահով խավերի պետական ֆինանսավորմանը։ Այս է մեր գաղափարախոսությունը, այս է մեր այսօրվա աշխատանքի ուղղվածությունը։